Պատերազմը քնածեի մին տեսակ կրակոցներ եղան։ Դուս եկա, ասացին, որ պատերազմը սկսվել է։ Բոլոր վազեցին ու կողին, իսկ ես ու եղբայրս մնացինք տունը։ Մենք հույսով ենք վեր ամեն ինչ կվերջանալա, բայց չստացվեց։ Ամեն ինչ վատ վերջացավ, մենք տեղափոխվեցինք Հայաստան Գյումրի քաղաքը։ Այս ճանապարհի դժվարությունը եղել է, ճանապարհը ահավոր է, կանգնեցնում է կես ժամամին, երեք հոր ճանապարհեցինք, նրանց հետ եկա Գորիս, Գորիս ասացի, որտեղ եք ուզում, մենք ասացին, որ Գյումրի ենք ուզում, տեղափոխել են Գյումրի։ Մի անգամ եղել եմ Գյումրի, գնունքի, բարեկամիս աղջիկ երեխա ունեցել, գնունք եղել ենք Գյումրիում, Գյումրի շատ դուրս եկավ, եղբոս ասացի, որ գնում են Գյումրի։ Սա ժողովուրդը լավն են, ամեն ինչ նորմալ է, մենք երկու օր ենք, առանց իրեն չեմ կարողանում ապրել, ամեն ինչ զգացմունք սիրեն հետ է, և ապրում եմ հիշողությունների մեջ, անցյալում եմ ապրում, ներկայում չեմ ապրում, ներկայում ոնց ապրեմ։ Ես հուսով եմ, որ վերջին անգամը չէ, մենք կհանդիպենք Արցախում, հուսով եմ, որ կգնանք մեր Արցախը և կապրենք այդտեղ։ Հուսով եմ, և ամեն ինչ լավ կլինի, սրտի զգուշացում ունեմ, էլի նախազգուշացում ունեմ։ Արցախում ամեն ինչ թողել եմ, ամեն ինչ, ընկերությունը, բարեկամությունը, եմ որ ասեմ, մեր տունը, հողամասը, հիշողություններս, ամեն ինչ թողել եմ, և ապրում եմ հիշողության մեջ, իմ անկությունս այնտեղ եմ հասկացել, ինչպես մոռանամ։ Նկարներս, հագուստս և միատ հատուկ եմ բերել, ասվածաշունչը չենք բերել, ասել ենք գվեցնենք ու կորտել, դրա համար չեք վերցրել։ Ինչ անենք, հույսով ենք ապրում ենք և հույսով ենք կմեռնենք։ Պատերազմի ժամանակ միշտ սպասում էինք, որ կլինի էլի պատերազմը, մենք սպասում էինք այս պատերազմին, չորրորդ պատերազմին սպասում էինք և եղավ։ Մենք էինք հավատում, որ խաղաղություն կլինի Արցախում։ Չէ, եթե չլինի Արցախ, ապա չլինի Հայաստանը, եթե չլինի Հայաստանը, ապա չլինի Ռուսաստանը, ես այդպես եմ կարծում։ Արդեն Ղարաբաղ Հայաստանին չին է պետք է, ես ու Ղարաբաղը վաղն է Հայաստանն է, թուրքը չի լռելու։ Վարժանակությունը չի եղել, անընդհատ կրակում էր աշխատող, աշխատող, հա, սահմանապահ գոտիներում կրակում էին, ռուսները չեն խաղում, դրա համար թուրքերը հաջակվեցին մեզ վրա, եթե ռուսները խաղում էին, ապա չլինի պատերազմը, եթե հայը օգնեն, չլինի պատերազմը, մենք կհաղթանակեինք Հայաստանը։ Այո, հնարավոր է, որտեղ Շուշի ցուց չի եղել, եթե գոյսով եկած լինեի, ապա կհաղթանակեինք մենք։ Մեկ օր ու կես մենք դիմադրեցինք, 260,000 հոգի թուրքերն էին, 2,000 հոգի մենք ինքպիտաններին էին։